Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը պարզել է, որ պետական աջակցության ծրագրով 2012-16 թվականներին ազոտական պարարտանյութ է մատակարարել միևնույն ընկերությունը։ Գյուղատնտեսության նախարարությունը Մասիսի բերիություն ընկերությանն ընտրել է առանց մրցույթի, և մյուս ընկերությունները չեն կարողացել մասնակցել ծրագրին։ Մատակարարը 4 տարի շարունակ ապահովել է մեր երկրում ազոտական պարարտանյութի պահանջարկի մոտ 74%-ը, և նույն մասնաբաժնով գերիշխող դիրք ունի տվյալ շուկայում։ Մասիսի բերիությունը 2015-ին մատակարարել է ընդհանուր առմամբ 32.720 տոննա պարարտանյութ, ստանալով 2.48 միլիոն դրամ պետական սուբսիդիա, ևս 204 միլիոն դրամ դրամաշնոր մարզերի մատակարարումների համար, 3.992 միլիոն դրամ էլ բյուջետային վարկ 0.1% տոկոսադրույքով։ Ազոտական պարարտանյութի 1 տոննան գյուղացիական տնտեսություններին վաճառվել է 120.000 դրամով։ Հանձնաժողովը պարզել է, որ Մասիսի բերիությունը ազոտական պարարտանյութի 1 տոննան Վրաստանից ձեռք է բերել 323 դոլարով։ Մինչդեռ մեկ այլ ընկերություն, Green Product ընկերությունը, որը ներգրաված չէ պարարտանյութի մատակարարման ծրագրում, նույն տեսակի 1 տոննա պարարտանյութը նույն երկրից ձեռք է բերել 239 դոլարով, այսինքն 26% էժան։ Տվյալ ընկերությունը ևս Վրաստանի Հանրապետությունից է ձեռբերումներ իրականացնում, և տարբերությունը կազմում է 84 դոլար, այսինքն տվյալ ընկերությունը ներկայումս նույն համադրելի ժամանակահատվածում նույն որակի պարարտանյութը ձեռք է բերել 1 տոննան 84 դոլարով ավելի մաչ է։ Պետությունը մեծ գումարներ է վճարել Մասսի բերիությանը։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի հաշվարկով պարարտանյութերի մատակարարման ծրագիրը մրցույթով անցկացնելու դեպքում պետությունը կարող էր խնայել ավելի քան 1.5 միլիարդ դրամ։ Հանձնաժողովն առաջարկում է պարարտանյութի մատակարար ընկերության ընտրությունը իրականացնել բաց և հրապարակային մրցույթներով, և ընտրել նույն արտադրանքը ավելի ցածր գնով ներմուծող ընկերություն։ Այս դեպքում հնարավոր կլինի պարարտանյութը գյուղացուն տրամադրել ավելի քան 36% ցածր սակագնով, պետական միջոցներն օգտագործել առավել արդյունավետ։ Սրա հետևանքով առաջին հերթին պետությունը հնարավորություն կունենա զգալիորեն տնտեսել և ավելի խնայողաբար օգտագործել պետական բյուջեի միջոցները, պետական ռեսուրսներից կօգտվեն այն տնտեսվարողները, որոնք հնարավորություն ունեն իրենց գործունեությունը առավել արդյունավետ կազմակերպելու։ Նման երևույթներն ըստ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահի բացասաբար են անդրադառնում նաև մրցակցային դաշտի վրա, անհավասար պայմաններ ստեղծելով նույն գործունեությամբ զբաղվող տնտեսվարողների համար։ Սա նաև հանրապետության վարչապետի մոտեցումն է, այն որ պետական ծրագրերը, պետական գնումները, որտեղ որ պետությունը միջոցներ է ծախսում, ապրանքներ և ծառայություններ ձեռք բերելու համար, դրանք պետք է անցկացվեն արդար, թափանցիկ և հրապարակային մրցույթների միջոցով։ Արտակ Շաբոյանը հայտնեց, որ պետական աջակցության ծրագրերը պետք է կազմակերպվեն միմիայն մրցույթային հիմունքներով, և բոլորը պետք է ունենան դրանց մասնակցելու նույն մեկնարկային հնարավորությունները։ Նաիրի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։